Նվազագույն թոշակը մենք բարձրացրել, ասրել ենք 36,000, հիմա այդ թոշակի կեսը, կոպիտ ասած, Արկադիրը պահում է։ Սա պատգամավորի հարցն է, ուղված արդարադատության նախարարությանը, ինչու պետք է թոշակառուն չկարողանա վարկային բանկային պարտավորություն ունենալու պատճառով ստանալ իր թոշակը, այն դեպքում, եթե կան այլ տարբերակներ բռնագանձում կատարելու համար։ Արկադիր կատարողը պիտի փորձի վերականգնել պահանջատիրոջ կողմի խախտված իրավունքները, հետևաբար այդ տեսանկյունից այո, անհրաժեշտություն է լինում նաև թոշակի վրա բռնագանձում տարածել։ Սոցիոլոգի խոսքով, եթե հաշվի առնենք, որ վերջին բարձրացումներով նվազագույն կենսաթոշակը հազիվ համապատասխանել է պարենային զամբյուղին և միջին կենսաթոշակն էլ սպառողական զամբյուղին, ապա այդ աղբյուրներից բռնագանձումը միանշանակ կարող է ունենալ բացասական հետևանք կենսաթոշակառուների սոցիալական վիճակի վրա, հատկապես եթե թոշակը նրանց համար եկամուտի միակ աղբյուրն է։ Այժմ ոնց որ մարդու վաստակած նա ինքը դրել է կարածախսի, կարավերցնի և այլն, հա՞, պետությունը դրանից կարող է քաշել, բայց այն նվազագույն հիմնարարը դա մարդու իրավունքն է, որ երբ ինքը հասնում է այն իրավիճակին, որ անցնում է թոշակի, պետությունը պարտավորված է իր մասին հոգ տանել, ու այդ պարտավորված ինքը չի կարող հետ վերցնել։ Ստաժի մասից պիտի քաշեն, այսինքն այնտեղ պետք է այնքան չափով քաշեն, որ եթե մարդը օրինակ ստանում է 37 ու պլյուս, չգիտեմ, 40,000 էլ ստաժի համար, հա, իրենք այդ 40,000-ի ստաժի մասից պիտի բռնագանձում անեն, ոչ թե կպնեն 37,000-ին, որը ստանդարտ է ու բոլորի համար պարտադիր վճարման ենթակա։ Օրերս ազգային ժողովում քննարկված նախագծով աշխատող քաղաքացիների ժամկետանց պարտավորությունը ԴՀԿ-ն կարող է պահել նաև աշխատողի եկամտահարկից։ Պարտապանի աշխատավարձի և այլ տեսակի եկամուտների վրա տարածվող բռնագանձումն էլ գործող 50% փոխարեն առաջարկվում է կատարել 30% չափով։ Ըստ սոցիոլոգի ստացվում է, աշխատողների դեպքում սոցիալական երաշխիքը ավելի մեծ է, քան թոշակառուներին է։ Պետք է հաշվի առնել նաև այն, որ հաճախ տարեցները բարեկամների, հարազատների ցուցումներով է մտնում բանկային գործակների մեջ, տեղեկացված չլինելով հետևանքների մասին։ Վարդանյանի խոսքով, պետությունը պետք է նաև թոշակառուների ֆինանսական գրագիտության բարձրացման ուղղված իրազեկման աշխատանքներ իրականացնի։ Քնարիկ Պետրոսյան, ժամը լրատվական։